տղամարդը արդեն պիսին է, իրեն պետք է կարողանաս բերես տուն։ Եթե դու կարողանում ես դա ապահովել, որ ինքը ուզենա գա տուն, ուրեմն դու հաջող ես։ Իմ համար միևնույնն է, հայ տղամարդը մնում է հզոր, ուժեղ, իշխող, ստեղծող, արարող, չգիտեմ, ես այդպես եմ մտածում, ես իմ աղջիկներին սովորեցրել եմ, որ այո, պետք է դիմանաս այդ դժվարություններին, պետք է հաղթահարես լիարժեք ընտանիք ունենալու համար։ Հիմա էլ ցավոք սրտի ես հանդիպում եմ կանանց, ովքեր ասում են, ավելի լավ է չիմանամ իմ հետ ինչ է կատարվում, քան գամ, հետո իմանամ, որ քաղցկեղ եմ, սկսեմ այս, սիրելի կանայք, հետազոտվելով տարեկան մեկ անգամ դուք փրկում եք ձեր կյանքը, լավացնում եք կյանքի որակը, ձեր երեխաներին պարգևում եք մորը վայելելու բերկրանքը, ձեր ամուսինները չեն մնում առանց ձեզ, ձեր ընտանիքը անընդհատ զգում է ձեր կարիքն ու պահանջը, դրա համար ընդամենը տարեկան մեկ անգամ ստուգվել է պետք։ Մամաս ինձ չէր տանում ոչ մի տեղ, Հրանուշ և մեծ քույրիկս էր ինձ պահում, և ես մեծացել եմ իրենց հետ, և իրենք են ինձ դաստիարակել, կրթել, հիմնականում Հրանուշը, և որ շունը հարձակվել էր մեր վրա, ու Հրանուշը իրենով ինձ փակեց, այսպես պահեց ինձ իր գրկի մեջ, շունը իրեն կծեց։ Հաղորդման գործընկերներ, Zigzag, Armenia Wine, Dalma Garden Mall, Food Republic. Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տան մեջ, շարունակվում են կանանց տոները, և ես այդ կապակցությամբ ուզում եմ հիշեցնել, որ պետք է միշտ ուշադիր լինենք մեր առողջությանը, շատ ավելի լավ է կանխարգելել, քան բուժել։ Գնելով Dalma Garden Mall-ի ցանկացած արժողության նվեր քարտ, դուք նվեր եք ստանալու նաև դրա հետ վաուչեր, որը ձեզ կտա 25% զեղչի հնարավորություն Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնում անցնելու մի շարք ստուգումներ։ Կրծքագեղձի սոնոգրաֆիա, մամոգրաֆիա, ինչպես նաև վահանաձև գեղցի սոնոգրաֆիա, այնպես որ ուրախացրեք ձեր մտերիմներին ոչ միայն նվերներ անելով նվեր քարտի տեսքով, այլ նաև ստիպեք նրանց անպայման ստուգվել։ Այս թեմայի և ընդհանրապես առողջության մասին մենք այսօր շատ ենք խոսելու, որովհետև իմ տուն ռեստորանում այսօր հյուրընկալելու է մի չքնաղ և շքեղ կնոջ, Խաչանուշ Հակոբյան, Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի տնօրենը։ Գնամ դուրը բացեմ։ Ինչ շքեղ եք միշտ։ Ես ինչքան ժամանակ իրար չենք տեսել։ Հիվանդանոցում ենք տեսել իրար։ Նախ շատ շնորհակալություն, որ ձեր ծանրաբեռնվածության հետ մեկտեղ ժամանակ գտաք և եկաք, շատ շոյված եմ։ Տիկին Խաչանուշ, ամեն անգամ, երբ որ հանդիպում ենք, որևէ հարցազրույցի է գալիս, պարտադիր ես լավ քաղցրեղենով է գալիս, ինչի համար էլի շատ շնորհակալություն։ Այս Քյավառի փախլավանը ու կաթանաչ։ Այո, նախ Երինե ջան, ես քեզ եմ շնորհակալ, որ իմ առօրյայից ինձ կտրեցիր և ստիպեցիր, որ ես ինչ-որ մի բան փոխեմ իմ մեջ ու գամ քեզ հյուր, և բնականաբար առանց Քյավառի գաթայի ու փախլավայի չէի կարող գալ։ Շնորհակալ ենք Մարուշին, որ այսքան համովասարքու։ Շատ Արենի տեսակի խաղողից է պատրաստված, և ամենասիրելի խաղունգիններից մեկն է հայկական շուկայում։ Այո։ Շատ ներփահամ, այսպես արդեն դեպի ամառ գնացող հատապտուղներ, ծաղիկներ, հա, ինձ թվում է օրվա լավ սկզբի համար ճիշտ ընտրությունն է։ Ուրախ եմ հետ։ Ես էլ եմ շատ ուրախ, շնորհակալություն։ Իսկապես լավն է։ Ես իմիջիայլուս հիմա շատ չեմ պնդում, որ մենք ես քաղցրեղենի սկսենք, որտեղ շատ համեղ բաներ ենք այսօր փորձելու։ Ես հոտելից արդեն զգում եմ։ Հա, զգացվում եմ։ Մեր հանդիպման նպատակներից մեկը նաև կանանց տոների հետ կապված հորդորել նա մարդկանց, հատկապես կանանց, որ ձեր առողջությանը շատ ուշադրություն դարձրեք, և ես կուզեմ ենք այսօր դրա մասին անպայման խոսենք, բայց մինչ այդ կանանց տոներին անդրադառնանք, ես գիտեմ, որ մեր շատ սիրելի Հրանուշ Հակոբյանի
հետ ձեռքով է եղել, որ այսպես մենք ոչ թե տարվա մեջ 1 օր ունենք, այլ ունենք մի ամբողջ ամիս եւ գումարած դրան եւս 11 ամիս, այդպես եմ ասում։ Կպատմեք այդ պատմությունը նորից, ոնց եղավ, որ արձանագրվեց ընդհանրապես ապրիլի 7-ը։ 91 թվականին վերանայեցին օրենքը տոների եւ հիշատակի օրերի մասին եւ մարտի 8-ը հանեցին որպես սովետական մնացորդ։ Եվ կանայք շատ լարվեցին, զայրացան, որտեղ սովորել էին մարտի 8-ը նշել։ Մենք մնում էր պարլամենտում 4 կին էինք եւ ես շատ ակտիվ ձեւով սկսեցի փնտրել մի օր, որը կապ կունենար կնոջ մայրության կամ որևէ այլ ձեւով այդ հարաբերությունների հետ։ Եվ վերջապես ես գտա եկեղեցական մի տոմ, որը կոչվում է Մարիամի հայտնության օր։ Դա ապրիլի 7-ն էր։ Եվ բերեցի օրենքի նախագիծ, մշակեցի, անունը դրեցի Մայրության եւ Գեղեցկության օր, որովհետեւ մայրությունը գրելու դեպքում մեր սիրունի աղջիկները դուրս էին մնում։ Դա համար ձեզ դուրս չթողնելու համար գրեցի եւ Գեղեցկության օր։ Հասա պարլամենտի ամբիոն, չգիտեմ որտեղից, Աստծո կամոք, մեկը ինձ թելադրեց, որ ես պետք է դիմեմ ոչ թե պատգամավորներին, այլ դիմեմ պատգամավորների կանանց։ Եվ այդպես է դարեցի, խնդրեցի օպերատորներին ցուցադրեն լուսատախտակը, եւ դիմելով պարլամենտում նստած տղամարդկանց կանանց, խնդրեցի, որ բոլոր կանայք ուշադիր նայեն լուսատախտակին, եթե իրենց ամուսինները պետք է քվեարկեն դեմ, այդ օրը իրենց վրա դուրը չբացեց։ Այդ բարից ես հետո մեծ քրքիջ առաջացա պարլամենտում եւ ընդամենը 4 հոգի դեմ քվեարկեց, այդ 4-ն էլ չամուսնացան։ Դրա համար էլ անցավոր ենք։ Շնորհակալ ենք Հրանուշին, որ կարողացավ մեր հասարակությունը մի փոքր կարծրացած ենք, չէ՞, մենք մեր տոների եւ այդ բոլորի հանդեպ։ Առաջին մի քանի տարին դժվար է դեպքել ընդունում եւ շատ մարդիկ ասում են, հա լավ ի՞նչ ա եղել, որ ի՞նչ ապրիլի 7 ի՞նչ բան։ Բայց հիմա ես մեծ ուրախությամբ եմ լսում եւ հեռուստատեսությամբ եւ մասմեդիաներով եւ ինչու՞ չէ, երբ ուղակի մտնում ես միտեղ, քեզ ասում են, ձեր մի ամսյակը շնորհավոր։ Գիտեք, շատ շոյվում եմ, ոչ միայն նրա համար, որ քույրիկս է սրա հեղինակը, այլ նաեւ որ կանացի ինքնասիրությունը տես շոյվում։ Շատ։ Երբ մի փոքր ավելի երիտասարդ ես լինում, այդպես տղամարդկանց ուշադրության որոշակի պայմաններ ես ունենում, հա, օրինակ պիտի պարտադիր նվերներ անեն, պիտի ինչ-որ եւ այլն։ Ինձ հետաքրքիր, երբ արդեն որպես ավակ սերունդ դուք, այդ ուշադրությունը տղամարդու կողմից որպես կին, որնա, ինչ պիտի անի, ինչ ուշադրության ենք ստացում։ Ասեմ ձեզ, Հերմինե ջան, ես օրինակ չեմ զգում, որ ես հիմա 50 տարիքի կին եմ, ես մնացել եմ նույնը իմ հոգու մեջ։ Կարծում եմ, որ իմ հասակակից կամ ինձանից մի փոքր ավելի տարիքով կանայք կվկայեն, որ դու չես ծերանում, չես մեծանում եւ տարիքը չես զգում։ Ես հիմա իմ թորնիկներին նայելով եմ հասկանում, որ ես բավականին հասուն կին եմ, բայց իմ մտքերի, իղձերի, ցանկությունների մեջ ես մնացել եմ նույն երիտասարդ, չեմ կարող ասել 20-ամյա, բայց երևի 40-ամյա կինը, ով որ միշտ ուշադրության կարիք ունի, ով որ ուզում է միշտ լավ տեսք ունենալ, ով որ ուզում է մոդայիկ հագնվել, ով որ ուզում է հասարակության մեջ իրեն հարգված, սիրված եւ ընդունված կար։ Այնպես որ տարիքը կարծում եմ կապ չունի, դու պետք է միշտ կարողանաս մնալ այդ ճանապարհին, որը քեզ տանում է դեպի առաջ։ Եվ դրանում ինձ շատ օգնում են իմ աղջիկները, որովհետեւ իրենք են ինձ երբեմն խորհուրդ տալիս, որ այս մեկը չհակնես, այն մեկը ավելի մոդայիկ է, գիտեք, որովհետև դու ընկնում ես քո գործերի մեջ, քո պրոբլեմները լուծելու եւ այլն, կարող ես եւ հետ մնալ, բայց իրենց ներկայությունը քեզ պարտադրում է, որ դու միշտ այդպեսին լինես։ Ես կարծում եմ, որ կապ չունի ինչ մտադրությամբ կամ ինչ կողնորոշմամբ, ինչ ձևով են քեզ վերաբերում, դու միշտ ուզում ես ուշադրության կենտրոնում լինել եւ նվերներ ունենալ եւ ինքդ նվիրել։ Օրինակ ես շատ-շատ սիրում եմ նվերներ տալ եւ դրանից հաճույք ստանալ եւ նվիրել նա նվան, որ դա վառ ապացույցն է։ Օրինակ ես էլ իմ տանը ուզեի ես ասել։ Տիկին Խաչանուշը եկավ ինձ համար տենց մի մեծ պարկով նվերներով, ինչը իհարկե շատ իսկապես շատ հաճելի է։ Փոքր նվերներ ընդհանրապես։ Նայեք, այս բախվածության հետ, երբ որ մտածում ես, որ մարդը իր առօրյայից
Ես ինչու չեմ սիրում գումարներ ստանալ։ Գուցե կան մարդիկ, որ սիրում են, ես օրինակ չեմ սիրում։ Ես էլ չեմ սիրում։ Ասեմ ինչու չեմ սիրում, որտեղ ես կարծում եմ դա ամենակարճ եւ ամենաարագ տարբերակն է։ Բայց երբ հասկանում ես, որ մարդ իր կյանքից այդ մի ժամը առանձնացրել է, քո մասին մտածել է, անհանգստացել է, փնտրել է, իր էներգիան ներդրել այդ նվերի մեջ, դա դառնում է ուղղակի անգնահատելի։ Համաձայն եմ Հերմինի ջան։ Դրա համար այնպես որ մի ասեք փոքրիկ տիկին Խաչանջ, ես ձեզ զբաղվածությունը գիտեմ, շատ շնորհակալ եմ։ Ես մեզ լավ օրվա ընթացք եւ հաճելի ճաշկերույթ։ Շատ շնորհակալ եմ։ Հուսամ կկարողանամ ձեզ գոհացնել։ Դուք կասեք անկեղծ։ Ես քեզ մի շատ սիրել եմ, քո ուղեղը, քո տաղանդը մարդկանց հոգին թափանցելու, խոսեցնելու, մեջից հանելու այդ հատկությունը, դա կարծում եմ լրագրողի ամենակարևոր հատկությունն է։ Մերսի շատ։ Ես ունեմ հերած պանիր, ավելացնում եմ նաև կրեմ պանիր, թթվասեր, կարող եք նաև հարիչով ավելի համասեր զանգված դարձնել, ավելացնեմ պանրային զանգվածին արքայախնձոր, կարող եք դուք տանձ ավելացնել, եթե չկա ձեռքի տակ, խնձոր, ցանկացած միրգ, որը որ դուք սիրում եք։ Մի փոքր բոված մանրացրած ընկույզ եմ ավելացնում, մի փոքր էլ թարմ կտրատած դաղց։ Կտրում ենք մեր շուն, տնում ենք միջուկը, ծածկում ենք գլխարկ և տեղադրում ենք ափսեի մեջ։ Ուրեմն սկզբի համար մտածեցի, որ նախուտեստ որպես կարող ենք փորձել պանրային սոուսով, արքայախնձորով լցոնված շուերը կամ էկլերները, որպես սկիզբ մեզ համար, և հետո առաջարկում եմ վայելենք կանգուն խաղողից սպիտակ տակառը, պիտի որ լավ համադրվի։ Շնորհակալ եմ։ Հերմինե, ես կարծում եմ դու մեծ գինիագետ ես հիմա, որտեղ դու այնքան հաճույքով ես, գիտես, հաճույք ես տանում, երբ որ լսում ես գինիների մասին, ինչքան շատ ինֆորմացիա գիտես։ Ես հետո շատ սիրում եմ մեր հայկական գինիները, կարծում եմ, որ մեծ պոտենցիալ ունի մեր տերուարը, լավ գինիներ ստանալու, լավ խաղող ստանալու, էնդեմիկ սորտերը սկսել են վերականգնել, ինչը շատ կարևոր է այլի հայկական գինեգործության համար։ Ինձ թվում է մի հատ փորձենք, կարող ենք ձեռքով էլ փորձել կամ ինչպես ինչպես սիրում եմ ձեռքով։ Ես էլ եմ սիրում։ Ամերիկացիները ասած finger food-ը իմ համար շատ ընդունելի է, որ համով ատենց ավելի։ Տիկին Հրանուշ, որ լավը չեղավ, ասելու ենք դուք եք բերել։ Հա։ Հա։ Բայց ես չեմ կասկածում, որ դա համով չի, որտեղ վստահ եմ, որ դու ես սարքի, ուրեմն շատ համով պետք է լինի։ Ես չեմ կարող առիթը բաց թողնել եւ չխոսել հայ ամերիկյան առողջության կենտրոնից։ Բնականաբար։ Նախ շատ ուզում եմ սկսենք զրույցը շրջաններում անցկացվող ստուգումներից, որը շատ ակտիվ անում էիք, ես հիշում եմ մինչև COVID-ը հատկապես, հետո COVID-ից ելնելով բնականաբար, դե այո, ելնելով վիրուսի տարածման կանխարգելումից չէիք անում, եւ ուզում եմ իմանալ, արդյոք վերականգնվել են շրջաններում ստուգումները հայկանանց, թե դեռևս պաուզայի մեջ եք։ Գիտեք, երբ որ ես եկա այս կենտրոն աշխատելու, կարող եմ վստահ ասել, որ Հայաստանում ոչ մի կլինիկա եւ բժշկական ոչ մի հաստատություն արտագնա հետազոտության մասին գաղափար չուներ, որովհետեւ մեր սովետական մտածելակերպի համաձայն մենք ամեն մեկս աշխատում էինք մեր տեղում եւ նման նախաձեռնություն չէինք ունենում։ Մոբիլ կլինիկա հավաքելու գաղափարն էլ չկար։ Չկա նման բան։ Այո, այո։ Երբ ես սկսեցի աշխատել այս կենտրոնում, մեզ հաճախ գալիս էին վերապատրաստելու եւ կրթելու ամերիկյան մասնագետներ, ովքեր որ շատ հաճախ էին օգտագործում այդ outreach mission արտահայտությունը, ասում էին, հետաքրքիր է, ինչ է դա իրանից ներկայացնում, եւ ամենաառաջին անգամ ամերիկացիների հետ մենք գնացինք, կարծեմ, Գյումրի։ Եվ այնտեղ աշխատելով հասկացանք, ինչքան կարևոր եւ ինչքան մեծ նշանակություն ունեցող բան է սա, որովհետեւ գյուղական վայրերի կանայք նման դժվարամատչելի հետազոտություններ ստանալու համար պետք է հասնեն անպայման Երևան։ Իսկ դա հասկանում ենք բոլորս մանավանդ այն տարիներին։ Ֆինանսի հետ է կապված, ժամանակի հետ է կապված, նախ մտածողության հետ է նաև կապված։ Ապրես Հերմինե ջան, շատ կարևոր է մտածողությունը այդ
բառը շատ ճիշտ ասցիր Հերմինե ջան, որովհետև այն տարիներին մանավանդ մարդկանց համոզել, ապացուցել եւ բացատրել, թե ինչքան կարեւոր է քաղցկեղի կանխարգելումը, մեծ դժվար աշխատանք էր, էլ չեմ ասում գյուղական վայրերի կանանց համար, Երևանում էր դժվար։ Բայց այդ ամեն ամսյա 4 անգամ ամսվա ընթացքում մենք գնում էինք տարբեր գյուղեր, հեռավոր շրջաններ, եւ մարդկանց սկզբում բացատրական աշխատանք էինք կատարում, հետո բաժանում էինք մեր բուկլետները, հետո հետազոտում էինք բնականաբար ամբողջովին անվճար։ Վանաձև գեղձ, կուրծ եւ անցկացնում էինք նաեւ պապ տեստ, արգանդի պարանոցի քաղցկեղի կանխարգելման տեստը։ Այդ բոլորը միասին անում էինք, մարդկանց հետ ընկերանում էինք, իրենք սկսում էին մեր հետ ընկերություն անել, մեզ վստահել, մեզ հավատալ, որը շատ կարևոր է։ Եվ այդ աշխատանքի արդյունքում մենք այսօր ունենք օրեկան մոտ 40% գյուղական վայրերից այցելուներ։ Ցավոք սրտի չարաբաստիկ կովիդի պատճառով մենք ընդհատեցինք մեր այցերը շրջաններ։ Շատ ցավում եմ, որ մենք Արցախ էինք այցելում շատ հաճախ, 8 անգամ ունեցել ենք մեր արտագնա այցերը Արցախ։ Նվիրել էինք Արցախի կենտրոնին մեկ մամոգրաֆ, որի վրա կատարվում էր մամոգրաֆիկ զննությունները։ Շատ ցավում եմ այդ բոլորի համար, որ հիմա չեն կարող իրականացնել, բայց հուսով եմ, որ մի օր անպայման կվերականգնենք։ Իսկ Հայաստանի տարածքում եւ մանավանդ սահմանամերձ գոտում մենք ուղղակի պետք է անպայման վերսկսենք։ Հիմա արդեն ունենք հնարավորությունը այդ գործողությունները կատարելու եղանակների մի փոքր ավելի տականալու հետ։ Մենք անպայմանորեն կսկսենք ամիսը նորից 4 անգամ այցելել հեռավոր գյուղեր եւ շրջաններ։ Սա շատ կարևոր է, ես ուզում եմ, որ միշտ Տիկին Խաչանուշը կփորձի նախուտեստը, ես ուզում եմ մեր շրջաններում բնակվող կանանց ասել, որ անպայման հետևեք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի էջերին, որովհետև այնտեղ մշտապես թարմացվում է ինֆորմացիան, եւ դուք նաեւ սոցիալական կայքերի միջոցով կիմանաք, թե երբ են վերսկսում արտագնա բուժզննումները, որ անպայման մասնակցեք, ինչպես Տիկին Խաչանուշը նշեց, ամբողջովին անվճար է։ Տիկին Խաչանուշ, 25 տարի մոտ դուք լծվացեք այս աշխատանքին, ձեր առօրյան է սրանով ապրում, իսկ իծում է, որ մարդիկ դրսում ձեզ տեսնում են, էլի հարց են տալիս քաղցկեղի մասին, առողջության կենտրոնի մասին, տվել է արդյոք իր արդյունքը ձեր աշխատանքը, այսինքն երբ նայում եք թվերին, հասկանում եք, որ այո, վերջի վերջում մենք եկել ենք այն գիտակցությանը, որ պետք է կանխարգել, պետք է գալ ստուգվել եւ ոչ թե թողնենք, որ ամեն ինչ ավելի բարդանա։ Բնականաբար, երբ նոր էինք ստեղծվել, 26 տարի առաջ էր դա։ Այո, հավականին երկար ժամանակ է մենք արդեն գործում ենք մեր երկրում։ Երբ նոր էինք ստեղծվել, բնականաբար մեր մասին շատ քչերը գիտեին, եւ այդ գիտակցությունը, որ քաղցկեղը կարելի իսպար վերացնել կանխարգելելով այն, չկար մեր, մենք չունեինք դա մեր գլխի մեջ, որ պետք է գնալ ու նախապես ստուգվել։ Մենք մի տեսակ ուրիշ ձևով էինք մտածում, կհիվանդանանք, հետո կգնանք Երևան, ինչ հիմա էլ ցավոք սրտի ես հանդիպում եմ կանանց, ովքեր ասում են, ավելի լավ է չիմանամ իմ հետ ինչ է կատարվում, քան գամ, հետո իմանամ, որ քաղցկեղ եմ, սկսեմ այս այն։ Ես ուզում եմ առիթից օգտվել եւ չեմ հոգնում անընդհատ ասելուց, որ սիրելի կանայք, հետազոտվելով տարեկան մեկ անգամ դուք փրկում եք ձեր կյանքը, լավացնում եք կյանքի որակը, ձեր երեխաներին պարգևում եք մորը վայելելու բերկրանքը, ձեր ամուսինները չեն մնում առանց ձեզ, ձեր ընտանիքը անընդհատ զգում է ձեր կարիքն ու պահանջը, դրա համար ընդամենը տարեկան մեկ անգամ ստուգվել է պետք, իսկ այդ ստուգումը կարծում եմ ոչ այդքան թանկ է, ոչ այդքան բարդ է, մանավանդ հենց հիմա մարտ ամսից մինչև ապրիլի 7-ը մենք ունենք զեղչերը, եւ ասեմ ձեզ Հերմինե ջան, եթե մենք սկզբում ունենք օրեկան մի քանի հոգի, հիմա մենք արդեն օրը լինում 350 հոգի մարդ ենք ճանապարհում մեր այդ փոքրիկ կենտրոնում։ Դուք ինքներդ վերջին անգամ երբ եք ստուգվել։ Ես ամեն տարի պարտաճանաչ գնում եմ ստուգման, ասեմ ձեզ, որ մի փոքր դժվար եմ գնում, որտեղ վախ ունեմ իմ մեջ, ինչպես ցանկացած կին, բայց որովհետև գիտեմ, գիտակցում եմ եւ ամեն օր եմ տեսնում, որ վախ կանխարգելումը կյանքեր է փրկում, ես ինքս ինձ վերցնում եմ եւ տանում մամոգրաֆիկ զննության, եւ ամեն անգամ ասեմ ձեզ, զննությունից հետո այնքան հոգեկան թեթևություն եմ զգում, իհարկե ես էլ ցավոք սրտի մեր հայ կանանց մեծ մասը
ունի փոքր մեծ այս կամ այն խնդիրներ, ես էլ նրանց նման ունեմ այդ փոքր ու մեծ խնդիրները, բայց գիտակցում եմ, որ եթե ես ամեն տարի ստուգվում եմ, ուրեմն ես հաստատ խնդիր չեմ ունենալու շատ լուրջ։ Դրա համար ընդամենը մեկ անգամ գիտեմ, որ հոգեբանորեն դժվար է, գիտեմ, որ պետք է ինքդ քեզ ստիպես և համոզես բժշկի գնալու, բայց մեր բժիշկները այնքան լավ վերաբերվում ունեն, այնքան ջերմ, այնքան համբերատար և մարակրկիտ բացատրում են, ինչ խնդիր կարող է լինել, ինչ հիմա առաջացավ, ինչու սա առաջացավ, ինչպես կարելի է դա լուծել, ինչ ուղիներ ունենք, մարդիկ ուղղակի չեն վախենում այս բառը ասելուց, սիրահարված մեր բժիշկներին գնում են մեր մոտից։ Բնականաբար կան կանայք, ովքեր խնդիրներ ունեն իրենք իրենց հետ էլ։ Նրանք դժգոհ են լինում, դա բոլոր տեղերում է, բայց միևնույն է, մենք չենք նեղվում, չենք ընկճվում, որովհետև գիտակցում ենք, որ այս կանայք էլ այդ տիպն ունեն և իրենց էլ օգնում ենք անպայմանորեն։ Այնպես որ ես շատ-շատ ուզում եմ, որ մեր կանայք շատ ավելի ուշիմ և աչալուրջ լինեն այս հարցում, որովհետև ամբողջ աշխարհով մեկ, Հայաստանում ևս, կրծքագեղձի քաղցկեղը համարվում է հիվանդությունն է, որ սպառնում է մեր կանանց։ Գիտեմ, որ Dalma Garden Mall-ի հետ հիմա ունեք մի շատ լավ համագործակցություն։ Այո։ Եվ միասին մշակել եք մի նախագիծ հատկապես կանանց տոների հետ կապված, որ կարող են գալ և հենց Dalma-յում որոշակի օրերի ստուգվել հենց այդ մոբիլ կլինիկաների շնորհիվ և օգնությամբ։ Շատ իմ համար հաճելի է, գիտեք, ես շատ շոյվում եմ և ինձ լավ եմ զգում, երբ մեր խանութ սրահներ, երբ ինչ-որ անհատներ, երբ կազմակերպություններ դիմում են մեզ, իրենց իսկ նախաձեռնությամբ մեր հետ համագործակցելով օգնել մեր հասարակությանը ավելի տեղեկացված լինելու, հետազոտություններ իրականացնելու համար։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ունեն այդ նախաձեռնությունը կապված մեր հետ։ Այդ թվում այս տարի առաջին անգամ դա կատարվում է Dalma Mall-ի հետ։ Շատ առաջադեմ, շատ ակտիվ, շատ լավ աղջիկներ, ովքեր իրենք եկել և միացել են մեր այս շարժմանը, և իրենք ունեն մի շարք գաղափարներ, իդեաներ, նախաձեռնություններ, գիտեք, թարմ արյուն է դուք սա, որտեղ ես երկար տարիներ եմ այստեղ աշխատում։ Նոր իմպուլսներ են, չէ՞ տալիս։ Իրենք մի տեսակ ուրիշ տեսակ գաղափարներ ունեն, նույնիսկ զարմանում եմ ես, որ ինչ լավ բան մտածեցին և ինչքան լավ կլինի, եթե դա իրականանա, մենք միասին իրականացնենք այդ բոլորը, և այո, շաբաթօրերը մենք ունենք նախատեսած հետազոտություններ հենց Dalma Mall-ում, որպիսի կան և անցնեն այս հետազոտությունը անվճար։ Ես էլ եմ շաբաթօրը գնալու, ճիշտ ասած վախենում, անկեղծ ասած։ Վերջին անգամ երևի մեկ տարի առաջ եմ հետազոտվել Հայ առողջության կենտրոնում, Անի թեթև ձեռքով։ Այո, մեր Անին շատ լավ բժիշկ ունի։ Եվ հիմա այս շաբաթօրը անպայման գնալու եմ Dalma-յում առավոտյան 10-ին ստուգում անցնեմ, վախեր ունեմ իհարկե, մի վախեցի, որովհետև եթե մի տարի առաջ անցել ես հետազոտության այս տեսակը, ուրեմն ոչ մի սարսափելի բան չի կարող կատարվել։ Թիմը ինչպես եք հավաքում, որովհետև ինչպես հասկանում եմ բարդ է, շատ դժվար է հասկանալ, անկախ նրանից ինչ CV ունի բժիշկը, որովհետև ես կարծում եմ, որ բժշկի մասնագիտությունը միայն կրթությունը չէ, որ ստացել է, բավականին շատ մարդկային որակներ կան, որ թիմում հայտնվես և սիրի քեզ քո պացիենտը, ղեկավարը, ինչպես եք ընտրում թիմին։ Ասեմ ձեզ, որ մեր կենտրոնում ամենակարևոր սկզբունքը, որ ունենք, դա թիմային աշխատանք։ Այսինքն, եթե դուք գալիս եք մեկ բժշկի մոտ, դա բոլորով ինչի նշանակում, որ հենց այդ մի բժիշկն է ձեր ախտորոշումը դնողը, իրենք թիմով են որոշում, քանի որ ռադիոլոգիան մի փոքր դժվար բնագավառ է և պետք է շատ սուր աչք ունենաս, դրա համար մեկ աչք, երկու աչք, երեք աչքը չեն կարող սխալվել, իրենք միասին են նայում պատկերը, իրենք միասին են որոշում ախտորոշումը, ես հաճախ տեսնում եմ, իրենք վիճում են իրար հետ մասնագիտական, ես դրանից շատ ուրախանում եմ, որովհետև այդ մասնագիտական վեճի արդյունքում ունենում ես իրական ախտորոշումը։
համարյա թե չեն սխալվում իրենք եւ ասեմ ձեզ, որ ընտրությունս կատարվում է մարդկային որակները գնահատելով։ Առաջին հերթին իմ համար շատ կարևոր է, որ բժիշկով որ սկսելու է աշխատել մեր կենտրոնում մարդ լինի, որովհետև բժիշկ ինքը ուզի թե չուզի այդ թողու բողի մեջ կայանալու է որպես այդպիսի։ Այն այսքան նորագույն տեխնոլոգիաների մեջ։ Ունենք շատ լավ տեխնոլոգիաներ, բնականաբար գեր ժամանակակից։ Մանավանդ ես շատ սիրում եւ խրախուսում եմ երիտասարդ բժիշկների վերապատրաստելը, տանելը, ուղարկելը, սովորելու, ուղարկելը սեմինարներ, կոնֆերանսների, բերելու արտասահմանից բժիշկներ, ովքեր տեղում են իրենց կրթում։ Օրեր առաջ, ինչպես արդեն նշեցիք, ընդամենը 2 օր առաջ է Գերմանիայից պրոֆեսորը աշխատեց մեր աղջիկների հետ։ Գիտեք, ես ինքս խոշոյվեցի, ոչ մեն աղջիկների, տղաներից հետ էլ։ Ինքը եկավ եւ ինձ ասում է, գիտեք, շատ լավ թիմ ունեք, շատ լավ բժիշկներ, շատ մասնագիտացված, իրենց գործի մեջ կարող։ Ասեմ ձեզ, ինձ ասում է, որ ես էլ իրենցից բաներ սովորեցի։ Գիտեք, շատ շոյվեցի, ես ու ինձ շատ լավ զգացի, որ նման կայացած եւ լուրջ պրոֆեսորը կարող է նման կարծիք հայտնել մեր բժիշկների, մեր կոլեկտիվի, ու ինձ ասում է, ես ուղղակի հիացած եմ, որովհետեւ ես տեսա մի ընտանիք այստեղ, ես չտեսա կոլեկտիվ, ես չտեսա աշխատակազմ, ես տեսա ընտանիք։ Ես կարծում եմ, մենք այս թեման դեռ կշարունակենք մեր հիմնական ուտեստի շուրջ, որովհետև շատ կարևոր է։ Այո, անդադար պետք է հորդորել, անդադար պետք է ինչու՞ չէ, նաև ստիպել սիրելի տղամարդիկ, ստիպեք ձեր կանանց, հայրիկներ, ստիպեք ձեր դուստրերին, թող անպայման տարվա մեջ գոնե մեկ անգամ, եթե ոչ երկու անգամ, ապա գոնե մեկ անգամ։ Մեկ անգամն էլ բավարար է։ Ասեմ ձեզ, որ շատ մեծ ազդեցություն են ունենում իրենց մայրիկների վրա երեխաները։ Երբ մենք նոր էինք սկսել մեր գործունեությունը, բնականաբար մեզ պետք էր գովազդային ինչ-որ ագիտացիոն։ Մենք կազմակերպում էինք քայլարշավներ, որը կայանում էր ուսանողների եւ աշակերտների շնորհիվ։ Իրենք հագնում էին մեր արտահագուստը եւ քայլում Երևանի փողոցով։ Եւ հետո գնում էին տուն իրենց մայրիկներին, ասում էին՝ «Մամ ջան, գնա եւ ստուգվի»։ Գիտեք ոնց էին իրենց ստիպում եւ դերում մեր մոտ հետազոտվելու, ուղղակի հիացմունքի արժանի։ Այնպես որ Հերմինեի ասածին ավելացնեմ ամուսիններ եւ հայրիկներ, իրենց թող միանան նաև երեխաները, թորնիկները եւ ստիպեն իրենց ընտանիքի կին անդամներին պարտադիր անցնելու այս հետազոտությունը։ Կենաց, կենաց հայ կանանց համար։ Այո, հայ կանանց համար։ Այ արդեն ծովի հոտը զգում եմ, հիմա պատրաստում եմ աղը, որի մեջ էլ թխելու ենք ծուկը։ Ես 2 կիլոգրամ հայկական աղ եմ օգտագործում, ինչ ենք ասում, քարի աղ ենք, չէ՞ ասում, եթե չեմ սխալվում։ Ներսի հատվածում այս աղից, որը համեմված է, մի փոքր կարող եք դնել։ Կիտրոն ենք դնում ձկան ներսում, սա մի թին դնում ներսով։ Վերջ, արդեն կարող եմ դնել ջեռոցը։ Կարմիր անապակ գինի է եւ օրգանիկ գինի է։ Կոչվում է բիոնե։ Բիոս հունարենից թարգմանաբար նշանակում է կյանք, իսկ նե, գիտենք, իգական սեռի ներկայացուցիչներին ենք ասում, նա ինձ թվում է ամբողջովին այսօրվան համապատասխան է։ Այո։ Շնորհակալ եմ։ Տիկի Խաչանուշ, ձուկը մանկությունից հիշողություններ արթնացրել է անպայման։ Գիտեք ինչ եմ հիշում։ Ես հիշում եմ, երբ մեր տուն հյուրեր գա։ Մեր տուն հյուր չէր գալիս, մեր տուն ամեն օր հյուրեր գալիս, որովհետև հայրիկս, ով շատ հայտնի մարդ էր, պրոֆեսոր, գիտնական եւ շատ-շատ սրտաբաց եւ հյուրընկալ մարդ, ամեն օր բերում էր մեր տուն իր ընկերներին։ Գիտեք, կարող էր փողոցից անծանոթ մեկին հանդիպել ու ասել՝ «Արի, գնացինք»։
ու հենց մտնում են ներս, ինքն անպայման գոռում էր. Թերես, մամաս արդեն պատրաստ այդ քուֆտաները։ Ահա։ Եվ շատ միշտ հիշում եմ այդ իշխանները, որոնք հիմիկվա այս իշխանների նման չեն, դրանք այսքան մեծ էին, այն որ ցույց են տալիս է փողոցում այսքան, իրականում դրանք այդքան մեծ էին, յաբանի էինք դրան ասում, և իր միսը կարմիր ու ահավոր համեղ, դեռևս որևէ մի արհեստական կերով չսնված, բնական և շատ օգտակար միս, ձկան միսը, որը ինքան շատ կերակերա, երևի դրանից հետո ես էլ ձուկ սկսեցի չուտել, որտեղ հագեցավ իմ օրգանիզմը երևի, ամեն օր, գիտեք, մամաս շատ հետաքրքիր բաղադրատոմսուն էր, դա քյավառական ուտեստ է, այդ իշխանը այսպես փշազրկում եք, հետո կարակի մեջ տապակում եք ու իրա վրա լցնում եք հարած ձուն, ինքը դառնում է անմահական ուտելիք։ Ահա, պետք է փորձել անման։ Եվ ուտում ես այդ իշխանը, արդեն էլ ոչ մի բան չես ուզում ուտես, որտեղ ինքը շատ, ոչ մի ուրիշ ձևով իշխանը չես ուզում ուտել, որտեղ ինքը իրականում շատ համեղ է։ Պատկերացնում։ Եվ այդ մեր Քյավառում շատ ընդունված ու հարգված ուտելիք, ու մամաս անմիջապես է ցեղանը գցում էր, ամեն ինչը բերում, շարում դրում, դասավորում էր, մեր դուռը միշտ բաց էր հյուրերի առաջ, և շատ հաճելի միջավայր էր ստեղծվում, այդ ձկների, այդ քյուֆտաների, այդ ամեն ինչի վերջում էլ անպայմանորեն գաթափախլավայի հետ։ Ոյ, ուզեցի տիկին Խաչանուշ, փորձեք, եթե չեմ խոստանում իհարկե, որ այդքան համեղ է լինելու։ Իսկ ես վստահ եմ, որ շատ համեղ է, որովհետև հիմա, որ դու հանում էիր աղի տակից այդ հաստ շերտով, ինքը այնքան նուրբ միսեր երևում էր, որ շատ-շատ համեղ է լինելու, չեմ կասկածում հիմա։ Պիտի որ վատը չլինի։ Հա։ Շատ համեղ, աղը։ Հա։ Եվ ամեն ինչը տեղում։ Շատ-շատ համեղ է։ Տիկին Խաչանուշ, այ դուք պատմում եք Քյավառից և ես շատ սիրում եմ ձեր մանկության պատմությունները, որովհետև ինձ էլ է տանում իմ մանկություն և իմ հայրիկը, մեր հյուրերը, միշտ մեր դուռը բաց։ Բոլորիս երևի։ Հիմա կարծես շատ բան է փոխվել։ Հիմա մարդիկ արդեն հյուր հրավիրելիս այլևս տուն չեն հրավիրում, որովհետև կանայք պիտի չհոգնեն, որովհետև ամուսինները նախընտրում են ցույց տալ իրենց կարողությունը ռեստորաններում և բարերում և այլն և այլն։ Ինչ է կորում այդ ընթացքում։ Այդ մարդկային ջերմությունը, փոխհարաբերությունները, գիտեք, մենք այն մանավանդ են, որ ցուրտ էր, մութ էր, այդ տարիներին կարծում եմ բոլորս էլ հիշում ենք, ինչքան դժվար օրեր ունեցանք, բայց միաժամանակ ես հիշում եմ, երբ մեր տուն գալիս էին մեր ազգականները, մեր հարևանները, մենք էլ վառարան ունեինք դրած, այդ ժամանակ ապրում էինք Նորքի Մասիվում, 7-րդ հարկում, այդ վառարանի վրա, դասավորում էի քրոջս Քյավառից ուղարկած կարտոֆիլները, և մեր ամբողջ շենքը գալիս էր մեր տուն, ու այդ կարտոֆիլը գիտեք ինչ հաճույքով էինք ուտում, երևի հիմիկվա ամենայն ամենաթանկ և ամենավորակյալ ճաշը այդ համը չի ունենում, ինչպես այդ կարտոֆիլը, որը ժամանակ բոլորովս միասին թթում ընդունել կճարում բերում։ Այդ մարդկային ջերմությունը, որ կար մեր մեջ, ու ֆիլմ էինք դիտում, ամուսինս միշտ բերում էր Բարդկոցը մեքենայի, այսքան փոքր էկրանով, հարուստները նույնպես լացում են։ Երբ մեր հարևանները գալիս էին մեր տուն, ու մենք միասին նստում էինք, ծնուդներ էինք անում այդ մեր չունեցած ժամանակ, և այդ բոլորը անում էինք մեր տներում, մեր փոքր բնակարաններում, այդ նեղվածքի մեջ, բայց մեծ սրտով ու մեծ ուրախությամբ, հոգնում էինք, լվանում, մաքրում, հարթուկում, սրբում, դնում, նորից հավաքում, երկու ժամվա ընթացքում միջև այդ բոլորը պետք է հասցնեիր, բայց կար այդ ջերմությունը, այն մտերմությունը, մարդկանց մեջ այդ սերը, կապողողակները, որ կար մեր մեջ, հիմա դա ցավոք սրտի բացակայում է։ 2000-ականներին ես Ամերիկա գնացի և տեսա այնտեղ սառը վերաբերմունք մարդկանց վշտին, ցավին, ուրախությանը, ցավոք սրտի նաև։ Անտարբերություն։ Ու ինքան էի զարմացել, որ մարդը կարող է անտարբեր լինել, իմ համար դա անընդունելի և անհասկանալի էր, որովհետև մենք միշտ եղել ենք ջերմ, իրար օգնող, իրար հասնող, բայց հիմա ցավոք սրտի ես մեր մեջ եմ տեսնում այդ անտարբերությունը։ Իմ համար շատ ցավալի է սա փաստելը,
բայց ցավոք սրտիդ այդպես է։ Երևի թե կյանքի ընթացքը, այս տեխնիկա, տեխնոլոգիաների զարգացումը, որ թվում է թե եկել է օգնելու, բայց դրա այդ մեկտեղ շատ նաև խանգարում է, որովհետև մեր մարդկային հասարակ հարաբերությունները գնում են զրոյի։ Դրա այդ մեկտեղ, բայց նկատում եմ, որ հատկապես վերջին մի քանի տարիների ընթացքում մարդիկ հոգևոր կրթություն են շատ սիրում ստանալ, հատկապես եկեղեցիներին, ոչ միայն եկեղեցիներին, նաև երիտասարդ ծերունդը շատ է սկսում հետաքրքրվել մեդիտացիաներով, սկսում են հոգևոր գրականություն շատ ընթերցել, գոնե իմ ընկերների մեջ մի քանիս արդեն Տիբետ են հասցրել գնալ, այ ինչն է այդ փնտրում են կրկին այդ հոգևոր որակների վերականգնումը, թե մոդա է։ Չէ, մոդա չէ, եթե մարդը իր հոգու ճիճ չունենա և ձգտումներ դրան, մի անգամ, երկու անգամ մոդային կհետևի ու կմորանա, կամ ուղղակի էլ չի ուզենա դա անել, բայց ես հիմա հիշեցի, որ ընդամենը մի քանի օր առաջ Արտակ Ալեքսանյանը գրքի փառատոն էր արել, գիտեք ինչքան ես և հուզվել է, և ոգևորվել է, գիտեք ինչքան մարդ կար, ես ուղղակի զարմացել է, հիացել է, և այդ մեծ մասը երիտասարդություն էր, և իրենք ենքան ոգևորված, ենքան տենչանքով լի, սենց մի տեսակ դալիճը երում է, ես նենց էի ուրախացել, ենքան լավ է ինձ գում, ենքան լավ է ինձ գում, ասում ինչ լավ, որ ամեն ինչ չենք կործել։ Այո, ես պատիվ ունեի շնորհանդեսներից մեկը վարելու և Աստղիկ Սահակյանի գաղափարից մինչև արժեք ստեղծում գրքի շնորհանդեսն էի վարում, մի քանի րոպե ընթացքում ավարտվեց գրքերը, Տեր Թովմասին հանդիպեցի, ասում եմ վերջացել են գրքերը, ասում ինչ հաճելի է, որ այսքան արագ սպառվեց և մարդիկ դեռ պահանջում են դրանից մի քանի օր հետո գրքի տոններ, գրախանութներում տեղ ու դասեր չկար, հաճելի է նկատել, որտեղ ես շատ ավակ սերունդ եմ, փոքր ավելի, փոքր ավակ, և մենք ունեցել ենք նույն զգացումները, որովհետև հպարտանում ես և ուրախանում ես, որ քո ազգը ունի նման սերունդ, ում վստահում ես քո ապագան։ Ես գիտեմ, որ ձեր ընտանիքում, հայրիկի մայրիկի ընտանիքում գիրքն ու գրականությունը շատ կարևոր տեղ են զբաղեցրել։ Ես գիտեմ, որ բոլորը ընտանիքով գիշերը քնելուց առաջ կարդացել եք, որ եղել է առաջնային ձեզ համար կրթությունը։ Այն թվերին ասում էին, դե լավ, հատկապես շրջաններում ապրող մարդիկ, հա, մասնագիտություն սովորեն կամ աղջիկաշուտ կամ ուստանա կգնա և այլն և այլն, այդ ոնց է, որ այդ քան տենց դուրս էր այդ շարավղից ձեր ընտանիքը։ Գիտեք ոնց էր մեր մանկավարժների ընտանիք էր, և ես չեմ հիշում որևէ օր, որ հայրիկս գիրքը ձեռքին բռնած չլիներ կամ պառկած կամ նստած, իր երկու մետր հասակով, թագավորական արտաքինով, շատ գեղեցիկ տղամարդ էր հայրս, բայց ինքն էր մեր մեջ սերմանում սեր դեպի գիրը, գրականություն, իսկ մայրիկս դպրոցի տնորեն էր, բնականաբար ինքն էլ իր կողմից շատ հեռատես, համբերատար կին, ու ես գիտեք ինչքան երջանիկ եմ և շատ-շատ հիմա հպարտությամբ եմ ասում, որ իմ երկու դուստրերն էլ շատ գրքասեր են, երևի թե դա արյան հետ այդպես գեներով եկել է, որտև ես իրենց չեմ ստիպել, որ իրենք նստեն գիր կարդան։ Դե տեսել են, որ մայրեն։ Լավագույն օրինակը, երբ որ տեսնում են, դա սերակության մեթոդը, երբ որ տեսնում են, չէ։ Իրենք տեսել են դա և իրենք գնահատել են այդ գիրքը։ Ես շատ ուրախանում եմ, երբ Շաքեն ասում է, երեխաներս քնել են, նստեմ կարդամ, գիտեք իմ համար ինչքան մեծ բան է դա, մեծ դուստրս, որ երեք երեխա ունի, մեծ ընտանիք ասպիսով, բայց ինքն էլ առիթը չի կորցնում գիրքը ձեռքը պահելու և կարդալու, հուսով եմ, որ շատ և շատ ընտանիքներում կան նման երեխաներ, որո գիրքն է մեր առաջատար ուժը, առաջտանող ուժը, ինքը պատուհան է դեպի աշխար, ինչքան էլ ունենանք այս համացանցը, ինչքան էլ ես գլոբալիզացիան կամ մեր ընտանիքներ և մեր դուրը թակի, միևնույն է գիրքն է, որ քեզ կրթում, դաստիարակում և գրքից է, որ դու վերցնում ես այն ամենը, ինչ քեզ պետք է կյանքում ճիշտ ապրելու և քո ժողովրդին ծառայելու համար։ Որն է ամենավառ հիշողությունը, որ մանկությունից բերել եք ձեզ հետ։ Մանկությունս, գիտեք, ես ծնվել եմ Գավառում, այն ժամանակ Կամո էր,
Եվ 7 տարի, 6 տարի ապրել եմ այնտեղ, եւ այնտեղ դպրոց գնացել մի փոքր 2 տարի ընդամենը, բայց միշտ հիշում եմ, որ ես դպրոցական եմ, երեխա եմ փոքր, եւ շատ ճուտող, եւ շատ նվազ, եւ շատ փոքրիկ, մոգրիկ, ցենց փխրուն երեխա էի, ամեն դասամիջոցին, եթե ես իսկ երկար մեծքի դասարան դասանից դուրս էի հանում, ես հանդիպում էի Իրանուշին, ձերքին մի հատ խնձոր, մի հատ խմորեղեն։ Ինչ խմորեղեն, կորժիկ։ Բոլորս սիրում էինք այդ կորժիկը եւ այդ համը կորժիկի, հա, հիշում եմ։ Ես հիշում եմ, որ Իրանուշը ինձ, գիտեք, մայրիկս տնորեն էր, ինչպես ասացի, եւ այն ժամանակ հետ ծննդյան այդ ժամանակաշրջան շատ կարճ էր, ընդամենը 2 ամիս, երեխա տետ 2 ամսականում, ինչ մսուր տես տեղեր էին տանում, մամաս ինչ չէր տանում ոչ մի տեղ, Հրանուշ և մեծ քույրիկս էին ինձ պահում, և ես մեծացել եմ իրենց հետ, և իրենք են ինձ դաստիարակել, կրթել, հիմնականում Հրանուշը, մեծ քույրիկս էլ իր ջերմությամբ ու քնքշությամբ էր ինձ շրջապատում, ու միշտ հիշում եմ այդ իմ վառ հիշողությունը, երբ որ շունը հարձակվել էր մեր վրա, ու Իրանուշը իրենով ինձ փակեց, այսպես պահեց ինձ իր գրկի մեջ, շունը իրեն կծեց, բարեբախտաբար շունը կատաղած էր, քույրիկս խեղճը հեշտ պրծավ, բայց շատ ափսոսում էինք, որտեղ վերարկու ուներ նոր, որը ճղեց այդ շունը, ինքն լացում էր այդ վերարկուի համար, այն ժամանակ չկային սենց հնարավորություններ, մի հատ վերարկու, մի հատ շոր ունենալը մեծ իրադարձություն էր եւ ճոխություն մեր կյանքում, ես միշտ հիշում եմ այդ շանը, ինքն վախենալու մեծ երախով շուն էր, ու ինքը հաչում էր ու հարձակվում էր մեր վրա, ես սարսափած, ես չգիտեմ, գոռում էի երևի, չեմ հիշում. Ես այդ դեպքը կյանքում չեմ մոռանա, էլի եմ առիթից օգտվել ու պատմել սա, բայց միշտ հիշում եմ, որ Իրանուշն ասում, Հրանկա ջան, կներես, որքով վերարկուն ճղեցինք, ես ու շունը։ Հուսամ նոր վերարկուն վիրել եք, հիմա։ Ինքը կարիքը չունեն դրա, ասեմ Երմինե ջան, որ ամեն իր արտասամանյան ճամփորդությունից ինքներ ինձ բերում շորեր, ես էլ ուսանող էի և շատ սիրում էի մոդայիկ հագնվել եւ այլ, ինքը միշտ խրախուսում էր իմ այդ հատկությունը, մինչև հիմա։ Այո։ Բրավո։ Հաճելի հիշողություններ են։ Այո, չես կարող առանց դրանց։ Իհարկե։ Պատրաստում ենք թարմ տնական լիմոնադ։ Հարում ենք, լցնում են բաժակի մեջ, սառույց, դարարարամ, ես թվում արդեն գարնանային դրամատությունը անհրաժեշտ է դառնում, ու ինչ կան գեղեցիկ, հա, հավանում եմ, գիտեք, սիրոպն էլ եմ ես սարքել, և պարզվում է, լիմոնադ սարքելը շատ հեշտ բան է, այո, շատ հեշտ, ես հաղորդման մեջ անպայման կդնեմ բաղադրատոմսը, նայեք։ Ես Հերմինեն տարօրինակ հատկություն ունի, մարդոն համոզելու, որ ինքը պետք է ուտի կամ խմի մի բան, որը այնքան էլ չի սիրում կամ սովոր չի, ու ինքը ինձ այսօր ստիպեց, որ ես ուտեմ իր պատրաստած դորադոն, որը անմահական նուրբ համուն էր, զարմանալի բան, որտեղ վաղուց ձուկ չեմ ուտում, քիչ առաջ ասացի, որ հագեցել էի ձկից, բայց մինչև վերջին փշուրը ես կերել եմ այդ ձուկը, որտեղ իրականում ահավոր համեղ է։ Հերմինե, ապրես աղջիկս, դու ինձանից համով ես պատրաստում։ Չեմ հավատում, չեմ հավատում։ Ձեր աղջիկներից ով է ձեզ քաշել հայերեն, գրագետ հայերենով ասա։ Ասեմ ձեզ, որ երկուսն էլ շատ սիրում են խոհանոց, և երկուսն էլ շատ համեղ են պատրաստում, ես մեկ-մեկ զարմանում եմ, որ իրանք կարողանում են ինչ-որ բան պատրաստել, որը ես չեմ արել, իրենք որտեղից են վերցրել, չգիտեմ, բայց երկուսն էլ շատ լավ են պատրաստում, շատ համեղ, մամաս էր շատ լավ պատրաստում, սկեսուրս էլ, երևի թե այդպես իրենց գեների մեջ գնացել է, ուրախ եմ դրա համար։ Փորձեք իմ լիմոնադը, եթե կհավանեք։ Հետ չի երևում, որ սա պահած ու սառացրած հատապտուղ է։ Հա։ Թարմություն ու շատ-շատ հետաքրքիր համ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ես։ Ասում են, որ ընտանիքի մոդելը փոխվել է, հա, երիտասարդները, էլ չեն ուզում երկար ապրեն նույն մարդու հետ, չեն ուզում բարդությունների միջով անցնեն, ծանրությունների միջով անցնեն, ինչ որ բնական է պիտի լինի, և բոլորը արդեն նախընտրում են փախչել, փոխել և նոր կյանք սկսել,
Ձեր երկու աղջիկներն էլ շատ ավանդական, տրադիցիոն, լավ հայկական ընտանիքներ ունեն։ Հիմա այս նոր ժամանակակից տենդենսների մեջ ո՞նց են կարողանում պահել իրենց ընտանիքները։ Բոլորը չէ, որ խուսափում են ծանրություններից, իհարկե կան շատ լավ աղջիկներ, ինչու եմ ասում աղջիկներ, որտև իմ համար օջախի պահապանը միևնույն է կինն է մնում, տղամարդը այնպիսին է, իրեն պետք է կարողանաս բերես տուն, եթե դու կարողանում ես դա ապահովել, որ ինքը ուզենա գա տուն, ուրեմն դու հաջողել ես։ Իհարկե իմ աղջիկներն էլ երևի թե տեսել են, ինչ տեսել են, դա են սովորել։ Մենք մեր քյավառական, այդպիսի ծանր նահապետական, մեծ փեսասել նահապետական ընտանիքի զավակ է և ինքն էլ սովոր է այն ամենին, ինչին մենք ենք սովորել և ինչը մենք ենք ընդունում և անում։ Փոքր փեսաս մեծացել է Բարսելոնայում, բայց ինքն էլ հայ տղա է սովորական։ Դրա համար իրենց ընտանիքներում իհարկե լինում են ինչ որ անհամաձայնություններ, ինչ որ խժդժություններ եւ այլ, դա նորմալ է, բայց ընտանիքը փշրել, ընտանիքը դժվարություններից խուսափելու նպատակով քայքայել եւ չեմ պատկերացնում նման բան եւ չեմ ընդունում նման բան, որովհետեւ ես իմ աղջիկներին սովորեցրել եմ, որ այո, պետք է դիմանաս այդ դժվարություններին, պետք է հաղթահարես լիարժեք ընտանիք ունենալու համար։ Բոլորս էլ դժվարություններ ունենում ենք, ունեցել ենք, ունենալու ենք, դա նորմալ եմ համարում, բայց այդ տենդենցը ես էլ նկատում եմ, որ շատ եւ շատ աղջիկներ խուսափում են այդ դժվարություններից, մի հատ երեխա են ունենում ու ասում են, էլ ինձ պետք չի, որ ես այդ փուլերը անցնեմ այդ դժվարությունների, ամուսին, տուն, երեխա, չգիտեմ, այդ բոլորը ինչի համար, ինչի՞ս է պետք, որովհետև իրենք ունեն մեքենա, իրենք ունեն հնարավորություն ստեղծելու ինչ-որ բաներ, այո, ունեն այդ անկախությունը, ցավոք սրտի դա մենակ Հայաստանում չի, դա ամբողջ աշխարհում է, և սա նույնպես կապվում է մեր նոր մի քիչ առաջ նշած այդ գլոբալիզացիա և տեխնոլոգիաների զարգացման հետ։ Տղամարդիկ մի տեսակ հետին պլան են մղվում, ավելի խեղճացած և ավելի մի տեսակ կծկված են դառնում, դա ես չեմ ընդունում։ Օրինակ իմ համար միևնույն է, հայ տղամարդը մնում է հզոր, ուժեղ, իշխող, ստեղծող, արարող, չգիտեմ, ես այդպես եմ մտածում, կուզենամ, որ այդպես լինի։ Դուք այդպես եք ուզում, որ լինի։ Ես ուզում եմ։ Հիմա նայեք, ձեր նման, ձեր ընտանիքի նման ընտանիքներում, մեր ընտանիքի, որտեղ տրադիցիաներ կան, որտեղ անկախ ամեն ինչից կինը պայքարում է, դիմանում է եւ այլն եւ այլն, այդ մեր մամաների ձեր տված խորհուրդները երբեմն այնքան ճակատագրական կարող են լինել։ Այն իմաստով, որ ախր լինում են դեպքեր, երբ որ անելանելի վիճակ է, չէ՞ լինում, բայց երբ որ մայրն ասում է, ոչ, դու պիտի մնաս, դու պիտի դիմանաս, պիտի պայքարես, հիմա ճիշտը ո՞րն է։ Դա արդեն շատ մասնակի դեպքերի մասին պետք է խոսենք, որովհետև այո, եթե լինում են իսկապես անելանելի դեպքեր, երբ որ տղամարդը կարող է խաղալ, չգիտեմ, չէ, բայց դուք դեռ փոքր ժամանակվանից եք, չէ՞, մեր գլխի մեջ մտցնում, որ կինը ընտանիքի, հայ քեզ բան, բայց ես չեմ ասելու, բայց հիմա նոր մեթոդներ կան, փոքր ժամանակվանից մայրիկները աղջիկներին ասում են, չդիմանաս, երբ որ կզգաս ծանրը, թող եւ կյանքդ նորից սկսի։ Հիմա ես այն չգիտեմ, որ մամայից լինեմ, ես չգիտեմ, ես հին քյավառական, նահապետական, միգուցե եւ արդեն չընդունված հայացքների տեր մարդ եմ, ես չեմ ընդունում, ոնց կարող եմ ես լինեմ լավ մայր եւ իմ երեխային ասեմ, հենց որ ամուսինը դուրս չգա, իրեն թող գնային մյուսին, գնային մյուսին, դա նորմալ չի, կարծում եմ, որ դա նորմալ չի, որովհետեւ նման մայր ունենալու պարագայում կարծում եմ դժբախտ է այդ աղջիկը, որովհետեւ եթե մայրը իրեն ասում է, ոչինչ ոչինչ աղջիկս, դու սրա հետ չստացես, նրա հետ թողստացես, նրա հետ չստացես, դա նորմալ չի, այդտեղ ի՞նչ երեխա պետք է մեծանա, ի՞նչ հոգեբանություն, ի՞նչ չգիտեմ, դաստիարակություն ինքը պետք է ստանա։ Ինչ անենք, որ կարողանանք պահպանել այս ավանդական հայկական ամուր ընտանիքի մոդելը։ Գիտեք, ես չեմ կարծում, որ անպայման հայկական այդ ավանդականը, ես կարծում եմ, որ ամեն մեկս յուրովի պետք է մոտեցում ունենա այս հարցին եւ այո, իրեն նեղություն տալով իր երեխաների ապագայի, իր ընտանիքի կայունության համար
շատ-շատ բաներ անտեսի, շատ-շատ բաներ իրեն զրկի շատ-շատ բաներից, բայց այդ ամեն ինչը անելու համար ինքը պետք է նաև դիմացինի փոխադարձություն ունենա։ Այդ ընտանիքի հայրը նույնպես պետք է գնա շատ զիջումների, շատ բաներ չտեսնի, շատ դժվարություններում իր կնոջը ուս տա ու թիկունք կանգնի։ Սա խոսքեր են, ասում եմ, շատ դժվար է կյանքում այս բոլորը անելը, որովհետև իրականում դա դժվարություններ կարող են լինել, որոնք հաղթահարելը շատ դժվար լինի, և երբեմն ուղղակի անընդունելի է, որ իրենք իրար հետ կարողանան հարատևել, սա ևս ընդունելի է հիմա դարձել, որովհետև մենք օրինակ մեր սերունդը բաժանվելու մասին նույնիսկ չենք էլ մտածում, որովհետև մենք սարսափում ենք այդ մտքից, ինչպես կարող եմ ես գնալ հայրիկիս առաջ կանգնել, ասել ես բաժանվում եմ իմ ամուսնուց։ Իր մեկ հայացքը հերիք էր, որ ես չորանայի ու պատին կպնեի դրանից։ Բայց հիմիկվա սերունդը, այո, կյանքը փոխվել է, կյանքը առաջ է գնում, շատ-շատ բաներ ենք մենք ընդունում, որ առաջ չէինք ընդունում, շատ-շատ բաներ մենք ինքներս էինք անում, որ առաջ չէինք հասկանում, որ կարելի է դա անել։ Բայց միևնույնն է, ես կարծում եմ, լիարժեք երեխաներ ունենալու, կատարյալ ընտանիք ունենալու համար, այո, պետք է դիմանաս շատ և շատ մարտահրավերների։ Հիմա շատ դժվար է դարձել ընտանիք պահելը, շատ դժվար է դարձել փոխհարաբերությունների մեջ այդքան խորը ու գիտակից լինելը, բայց չգիտեմ, ես միշտ մտածել եմ, որ աղջկա մայրիկից շատ-շատ բաներ է կախված։ Դուք ինչ մասնակցություն ունեք ձեր դուստրերի ընտանիքում։ Միայն օգնության կարգով։ Ես ընդհանրապես երբևիցե երբեք չեմ գտել, որ ես պետք է մտնեմ իրենց հարաբերությունների մեջ և խորհուրդներ տամ իմ երեխաներին, ես ընդամենը կարող եմ իրենց օգնել, իրենց հասնել ինչ-որ նեղ րոպեներին, և եթե խորհուրդ էլ պետք է տամ, միայն ընտանիքը պահպանող և իրենց սատարող, իրենց թեև ու թիկունք լինող ու միշտ պեսաներից կողմից են։ Ուզում էի ասել, ես գիտեմ, որ ձեր պեսաները ձեր շատ են սիրում։ Ես կամաչեմ խափեմ, որ հիմա ասեմ, որ ես աղջիկներիս եմ պաշտպանել, ես միշտ եղել եմ պեսաներիս կողմից, և դա ճիշտ է համարում, որովհետև կարծում եմ, որ խոհեմ և խելացի կինը չպետք է իր աղջկան թևեր տա ընտանիքը քայքայելու գործում։ Ճիշտ է, ճիշտ եք, համաձայն եմ։ Թույլ տվեք մեկ անգամ ևս շնորհավոր եմ ձեզ, Տիկին Խաչանուշ, ձեր չքնաղ քույրերին, դուստրերին, ձեր մտերիմ կանանց, կանանց մի ամսյակի կապակցությամբ։ Ուզում եմ, որ ձեր այսքան տարիների աշխատանքը հենց այնպես չանցնի և ոչ միայն ձեր մտերիմ կանայք, այլ նաև մեզ լսող դիտող կանայք հետևեն ձեր հորդորներին և ուշադիր լինեն իրենց առողջությանը, որովհետև առողջությունը, ինչպես դուք ասացիք, ամենակարևորն է, որովհետև կինը միայն իր համար չի ապրում, կինը ընտանիքի հենասյունն է, իր երեխաների համար, իր ամուսնու համար, մտերիմների համար, թող որ ձեր ընտանիքի և ձեր շրջապատի բոլոր կանայք լինեն առողջ, ձեր հորդորների շնորհիվ։ Շնորհակալ եմ, Հերմինե ջան, ես էլ քեզ եմ շնորհավորում, միշտ ընդունել ու սիրել եմ քեզ որպես լավ լրագրող, բարի և ազնիվ մարդ։ Ուզում եմ, որ դու երջանիկ լինես քո ընտանիքում, չունենաս որևէ խոչընդոտ և խժդժություն քո կյանքում, եթե կունենաս էլ հերվից բաներ, և այո, կարողանաս հերվից նայես ու անտեսես շատ բաներ, վստահ եմ դու հենց այդպես էլ անում ես, իսկ առիթից օգտվելով իմ ամբողջ հայ ժողովրդի կանանց, որոնց առջև միշտ խոնարհում եմ իմ գլուխը և որոնց շատ հարգում, սիրում և ընդունում եմ որպես ընտանիքապահպան և օջախապահպան մարդկանց, մաղթել առողջություն, ամենակարևորը միշտ համարում եմ դա, խաղաղ երկինք, որի մասին բոլորս ենք մտահոգվում, անհանգստանում, ցավոք սրտի վերջին տարիներում, իսկ առաջ չէինք էլ հիշում այդ խոսքը, այդ բառը, բայց հիմա ստիպված ենք, և հզոր հայրենիք, որի մասին իսկապես բոլորս ենք երազում, ու ոչ մի մայր թող այդ աչքերը չթացանան երեխայի կորստյան կամ, չգիտեմ, վատ լուրի արդյունքում։ Սիրում եմ ձեզ, գրկում, համբուրում և առողջություն մաղթում։ Շնորհակալություն շատ, շնորհակալություն, գրկեմ է ինձ։ Առաջարկում եմ միանալ իմ YouTube-ի պաշտոնական ալիքին, ինչպես նաև իմ Instagram-ին և Facebook-ին, խոստանում այնտեղ մշտապես թարմ տեսանյութեր։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, սիրով, Հերմինե Ստեփանյանը։